Բարի լույս սիրելիներ։ Ղուկասի ավետարանի 9-րդ գլխի մեջ կարդում ենք. Եվ ուղարկեց նրանց քարոզելու Աստծո արքայությունը եւ բժշկելու աղտերով վարակվածներին։ Սիրելիներ, այս այն հատվածն է, որտեղ պատմվում է, թե ինչպես Տեր Հիսուս Քրիստոս կանչեց իր աշակերտներին եւ ուղարկեց ամբողջ Իսրայելի տարածքի մեջ քարոշություն անելու, քարոզելու Աստծո արքայությունը եւ բժշկելու աղտերով վարակվածներին։ Չգիտես ինչու մեր կյանքի մեջ այս բժշկելու հատվածը ավելի առաջ է ընկել, քան քարոզելու հատվածը։ Շատերս այսօր վազում ենք եկեղեցի բժշկություն փնտրելու, բայց չենք մտածում, որ մենք քարոզվեցինք թե ոչ, մենք այդ խոսքին ծանոթացանք թե ոչ։ Հստակ է առաքյալներին կամ աշակերտներին տրված պատգամը՝ նախ քարոզել, նախ ծանոթացնել տիրոջ խոսքին, նախ հարազատ դարձնել մարդուն տիրոջ խոսքին, հետո նոր այդ խոսքի արդյունքում ստանալ բժշկությունը։ Այսօր ցավոք սրտի մենք խոսքին ծանոթ չենք, մենք հայր մերը, տերունական աղոթքը անգիր չգիտենք, բայց ուզում ենք, որ Աստված մեզ բժշկի։ Մենք տիրոջ խոսքը չենք ուզում մեր կյանքի մեջ պահենք, բայց այդ պահին պահանջում ենք, որպեսզի Աստված Տեր հոր միջոցով մեզ բժշկություն տա։ Այդպես չէ, սիրելիներ։ Նախ ծանոթանալ տիրոջ խոսքին, ընդունել այդ խոսքը կյանքի մեջ եւ այդ խոսքի արդյունքում Աստծո ողորմությամբ արժանանալ բժշկությանը։ Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։